Պարոն Արիան, օրինակ երեք երբոր նոր կում ապա մոնտաժվում էր տարած բավական մեծ աղմուկ բարձրացրեցում, խորհուրդն էր, որ այդպես մի անգամից գնան ու քանդեն, որտեղ մարդիկ ասում են, որ իրենք պատշաճ չեն ծանոթվել։ Դա խորհրդով չէր, օրենքով սահմանված գործառույթ էր եւ շատ ճիշտ էր։ Ապօրինի շինությունը օրենքով արգելվում է, անկախ այն բանից, հողը սեփական է թե համայնքային, քաղաքաշինական որևէ գործունեություն համաձայն օրենսդրությամբ պետք է իրականացվի քաղաքաշինական օրենսդրությամբ նախատեսված ընդհանրացարքերով համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի համար։ Հիմա քաղաքապետարանում ստեղծված է շատ բարենպաստ միջավայր, օրինական գործընթացով մասնող քաղաքաշինական բոլոր աշխատանքների տակ ընթացքում, եթե դրանք օրինական են, սահմանված կարգով, որևէ խոչընդոտ չկա, որ որևէ մեկը հանդիպի խոչընդոտի, իսկ գործընթացը իրականացնելու համար։ Երեկվա դեպք եղել է բացառապես ապօրինություն, ընդգծված ապօրինություն, քաղաքապետարանի բոլոր գործողությունները եղել են իրավաչափ, օրինաչափ եւ ճիշտ։ Մեկն միշտ բոլորս միահամուռ դեմ ենք ապօրինի շինարարությանը, դեմ ենք ապօրինի հողազարդումներին, եվս մեկ անգամ կոչ ենք անում մեր բոլոր քաղաքացիներին զերծ մնալ ապօրինի շինարարությունից եւ հողազարդումներից, կպատժվեն օրենքում նախատեսված բաժնում։ Նախկինում նման դեպքեր չեն եղել։ Նախկինում եղել են երեք այդ շինարարության սեփականատերեր են ուսուցիչը, դեռ նախկին իշխանության օրոք է սկսել ապօրինի աչքին։ Անկախ այն բանից, ասացին, որ խնդիր չեն ունեցել այդ ժամանակ։ Ես չեմ ասում, որ նախկինում չեն եղել։ Եղել են։ Եղել են եւ ապօրինի հողազարդումներ, եղել են ապօրինի շինարարություններ, եղել են քանդումներ, բայց հիմա խնդիրը դրված է շատ հստակ գիծ քաշել, բացառել ապօրինի հողազարդումը ու ապօրինի շինարարությունը։ Այսինքն նախկինում այդ գիծը հստակ դեր քաշել։ Հստակ եղել է, էլի եղել են մարդիկ, որոնք սողոսկել անցել են։ Միշտ էլ այդ երևույթը եղել է քաղաքում, բայց պետք է մեկ անգամ դրսևորել հստակ վճռականություն եւ կամ բացառել երևույթը քաղաքում։ Ունեին, բոլորն էլ ունեցել են, կրկնում եմ։ Բայց երբեք երևանցիները նման տեսարանի ապանատեր չեն եղել եւ նրանք վերագրողներ չեն։ Ինչպիսի տեսարան։ Տեսարանը արդեն կանդաց հավայտ ու էքսկավատորով քանդել։ Նախկինում են եղել քանդումներ, եղել են դրատության տրամադրված նյութեր, շատ են եղել։ Պարզապես քաղաքացիների դրսևորումը անհասկանալի։ Անհասկանալի, վարքագիծը անհասկանալի եւ անընդունելի օրենքի առջեւ։